ուզում եմ բոլորը շնորհավորել մեր հաղթանակների օրվա մայիսի միջին տոն, որը ցավոք այս տարի նշում ենք լիովի այլ իրավիճակը։ Բայց անկախ բոլոր հանգամանքներից մենք հիշում ու արժանավորում ենք մեր հայրենական հաղթանակները հավատով ու վճռականությամբ, որ դրանք կրկնվելու են ամենամոտ ապագայում։ Մենք ապրում ենք հայ ժողովրդի համար շատ բարդ ժամանակներ։ Արցախյան վերջին պատերազմը չափազանց ծանր հետևանքների ունեցել հայկական երկու պետությունների, առաջին հերթին Արցախի, բայց հավասարապես նաև Հայաստանի համար։ Այն աղետը վերած իշխանությունը պատերազմի հասցրած վնասներին համարժեք սպառնալիք է դարձել։ Ավելին, այս իշխանությունները այսօր վերարտադրվելու հայտնի են դարձել։ Այսինքն մենք ապրում ենք ոչ միայն արդեն իսկ տեղ ունեցած, այլ նոր ավետների նորաճանաչում։ Արցախին արդեն իսկ հասցրած վնասները, վնասների զուգահեռ այս իշխանությունը իրական սպառնալիք է ստեղծել Հայաստանի ողնաշարը համարվող Սյունիքի համար։ Իսկ Սյունիքը Հայաստանի այն մեկնակետն է, որով սկսում, բայց չի ավարտվում Հայաստանի և Արցախի անվտանգությունը։ Բոլորս հասկանում ենք, որ Հայաստանն այսօր գնում է ոչ միայն սխալ, այլ կործարման տանող ճանապարով։ Հենց այս դիտակցումը մեզ ստիպեց հանդես գալ կուսակցության ստեղծելու նախաձեռնությամբ։ Անհատապես կայացած լինելով ամենատարբեր ասպարեզներում, մենք միևնույն ժամանակ արձանագրեցինք, որ առանձին չենք կարող ազդել երկրի զարգացման ընթացքի վրա, և մեզ անհրաժեշտ է միավորում։ Այդ համոզմամբ մենք հիմնեցինք վերածնվող Հայաստան կուսակցությունը, նպատակ ունենալով մեր ներդրումը ունենալ Հայաստանի իրական վերածննդի և հզորացման կարևոր գործում։ Մեր կուսակցության ստեղծման պատմությունը խորհրդական է։ Վերածնվող Հայաստան կուսակցությունի կորիզը Սյունիքի համայնքի ղեկավարներն են, մարդիկ, ովքեր մինչև պատերազմը, պատերազմի ընթացքում և պատերազմից հետո արել են և անում են ամեն ինչ Սյունիքի և Արցախի անվտանգության համար։ Մենք Սյունիքի կուսակցություն ենք մեր ակունքներով, սակայն մեր գաղափարներով և ծրագրերով մենք համապետական քաղաքական ուժ ենք, և մենք հրապարակ ենք գալիս ոչ միայն Սյունիքի, այլ ողջ Հայաստանի վերածննդի և հզորացման նպատակով։ Հարգելի հայրենակիցներ, մենք հասկանում ենք, որ Հայաստանը պատած աղետի ծավալներն ու խորությունը այնպիսին են, որ որևէ ուժ ունակ չէ միայնակ դուրս բերելու երկիրը այս իրավիճակից։ Մենք գիտակցում ենք, որ դրա համար անհրաժեշտ է իրական սիներգիա, այսինքն քաղաքական առողջ ուժերի միավորում իշա հայոց աշխարհի։ Այդ պատճառով մենք որոշեցինք հանդես գալ Դաշինքով Հայաստանի Հանրապետության երկրորդ նախագահ Ռոբերտ Քոչարյանի և հայ հեղափոխական դաշնակցության հետ։ Դաշինքի ձևաչափով հնարավոր արտահերտ ընտրություններին մասնակցելու որոշումը մենք կայացրել ենք տևական քննարկումների և վերլուծությունների արդյունքում։ Մենք հավատում ենք մեր Դաշինքի հավաքական մտքին, կամքին և վճռականությունին։ Հավատարիմ ենք մեզ միավորող գաղափարներին և դրանց իրագործմանը։ Մենք հավատում ենք ուժեղ և վերածնվող Հայաստանին։ Սիրելի հայրենակիցներ, մեզ միավորում է մեր երկիրը հզոր, ժամանակակից և բարեկեցիկ դարձնելու տեսլականը։ Գործող իշխանությունը խոչընդոտ է այդ տեսլական իրացման ճանապարհին, և մենք այդ խոչընդոտը վերացնելու ենք։ Այս խնդիրը լուծելուց հետո մեզ սպասում է լայնածավալ աշխատանք երկիր այս անդունդից դուրս բերելու, զարգացման ռելսերի վրա դնելու և մարդկանց կյանքը բարելավելու համար։ Մենք վստահ ենք ու վճռական, քանի որ ունենք երկրի զարգացման իրական գաղափարներ, դրանց վրա հիմնված ծրագրեր և ամենակարևորը դրանք իրականացնելու ունակ և պրոֆեսիոնալ թիմ։ Սիրելի ժողովուրդ, այսօր մեր պատմական հաղթանակների օրն է։ Արժանին մատուցելով այդ հաղթանակները կերտած հայորդիներին, մենք գալիս ենք բերելու նոր հաղթանակներ, որոնք կապահովեն Հայաստանի ու Արցախի վերածնունդը։ Շնորհակալություն։